do not that believe that people should be born to rule. Օքսֆորդի 19-ամյա ուսանող Էլիզաբեթ Թրասը 1994 թվականին կոչ էր արել վերացնել միապետությունը Մեծ Բրիտանիայում։ Նա հիմնավորել էր, որ չի հավատում, թե մարդիկ ծնվում են կառավարելու համար։ 28 տարի անց 2022 թվականի սեպտեմբերի 6-ին արդեն 47-ամյա Լիզ Թրասը ուղևորվի Շոտլանդիայի Բալմորալ դղյակ Թագուհի Եղիսաբեթ II-ից կառավարություն ձևավորելու թույլտվություն ստանալու համար։ Մեկ տարի աղբորձ նախարար աշխատած Լիզ Թրասը համառ պայքարի արդյունքում այսօր հաղթեց ֆինանսների նախկին նախարար Ռիշի Սունակին ու ընտրվեց իշխող պահպանողական կուսակցության ղեկավարի պաշտոնը։ Մեխանիկորեն կզբաղեցնի նաև վարչապետի աթոռը և կփոխարինի Բրիտանիայի պատմության ամենաէքսցենտրիկ վարչապետին՝ Բորիս Ջոնսոնին։ Թրասի հաղթական ելույթը ավանդական շնորհակալական խոսքերով և խոստումներով։ I will deliver a bold plan. Ես կներկայացնեմ համարձակ ծրագիր՝ նվազեցնելու հարկերը և զարգացնելու մեր տնտեսությունը։ Ես կհաղթահարեմ էներգետիկ ճգնաժամը, նաև կլուծեմ էներգիայի մատակարման հետ կապված խնդիրները։ Բորիս Ջոնսոնը վարչապետի պաշտոնից հրաժարական էր տվել հուլիսին սկանդալային միջադեպերի կենտրոնում հայտնվելու պատճառով։ Օրինակ, հաղթել էր իր իսկ սահմանած կարանտինի պայմանները կորոնավիրուսի համավարակի ժամանակ մասնակցելով խջույքի։ Իր կուսակից Քրիս Փինչերին նշանակել էր մի շարք պատասխանատու պաշտոնների, իմանալով, որ նա տարիներ շարունակ սեռական վտանգություններ է կատարել գործընկեր համարտկանց հանդեպ։ Վերջին 6 տարում Լիզ Թրասը Մեծ Բրիտանիայի արդեն 4-րդ վարչապետն է։ 2016-ին Դեվիդ Քեմերոնը, հետո Թերեզա Մեյը, հիմա էլ Բորիս Ջոնսոնը, բոլորը հեռացել են հրաժարականի դիմումներով, իրենց իրավահաջորդներին թողնելով բազմաթիվ ներքին խնդիրներ ու արտաքին մարտահրավերներ։ Նոր վարչապետով Լոնդոնի վերաբերմունքը Մոսկվայի նկատմամբ դժվար թե փոխվի։ Թրասը արտգործնախարար եղած ժամանակ բազմից է ցանկացել Պուտինի ձախողումը Ուկրաինայում։ Բրիտանիայի երկաթե լեդի նախկին վարչապետ Մարգարետ Թետչերին նմանվել փորձող Լիզ Թրասը դեռ 2 շաբաթ առաջ էլ հայտարարել էր, որ վարչապետ դառնալու դեպքում, եթե պետք լինի, պատրաստ է միջուկային զենք կիրառել։ Մարինա Մելքսեթյան, Երկիրն այսօր։